Երևանի Չայկովսկու անվան դպրոցը հիմնանորոգվել է Հայաստան հիմնադրամի աջակցությամբ, հովանավորների մի զգալի մասը Միացյալ Նահանգներում բնակվող հայեր են։ Այս մասին են փաստում ողջ դպրոցի ներսում ամրակցված ցուցատախտակները։ Դպրոցի խորհրդի նախագահ Բագրատ Վարդանյանը երախտապարտ է նրանց, թեև ցավ է ապրում, որ Հայաստանը շարունակում է սփյուռքահայերի օգնության մեծ կարիք ունենալ։ Մենք սովետական միության ընդհանուրման շեմին չհասկացանք, ինչ պետք է արվի, կորցրինք մեր մտավորականների հսկայական մասին, գնացին արդ երկիր, մենք էլ մնացինք սենց անօգնական վիճակում։ Դες մենք քաղաքականությունից դուրս ապրող, ասենք արվեստագետներ ենք, որ մեզ պարտադրվեց այդ վիճակը։ Երևանի Չայկովսկու անվան երաժշտական դպրոցը հիմնադրվել է 1938 թվականին Երևանի պետական կոնսերվատորիայի կից շնորհալի երեխաների խմբի բազայի վրա։ Դպրոցը մասնագիտացած հանրակրթական օջախ է, որտեղ 12-ամյա կրթություն է ստանում 600 աշակերտ, միաժամանակ ստանալով 2 ատեստատ՝ հանրակրթական և մասնագիտական։ Այս նյութապաշտությունը շատ հայ ժողովրդին սկսել ինչ-որ հետաքրքրել, առաջ մենք դեռ չենք եղել, մենք միշտ բավարարվում էինք մեր արվեստով, ուտում էինք, որ ստեղծագործենք, ոչ թե ուտելու համար էինք ապրում էլի։ Հիմա ես գնում եմ, որ մարդիկ ձգտում են ռեստորաններում Երևան, մարդիկ ձգտում են գնան աշխարհը ման գան, որ ասեն, որ մենք այդտեղ ենք եղել։ Մենք ժամանակին, որ գնում էինք Էրմիտաժ, օրինակ, ինձ ասեմ, տեսնում ենք, որ ոչխարի հոտի նման մարդիկ գալիս են, սկի նկարը չեն նայում, տակի գրվածքը գրում են բլոկնոտների մեջ ու անցնում են, որ գան տուն, պատմեն, թե որ նկարն են տեսել իրանք, բայց իրանք չէին նայում այդ նկարը։ Իսկ արդ երկրներում, օրինակ Իսպանիայում, ես Պրադոյի թանգարանում մենակ, ասենք թե դիտում էի Գոյայի մախաները, 2 ժամից ավել ու մարդ չկար։ Այդ չի նշանակում հետաքրքրված չեն, բայց շոու չկար էլի, այն մարդիկ էին նայում, որ պետք էր։ Ամերիկայի ձայն, Երևան։